Վիվարոն սուրճի է սպորտի սիրահարներին հրավիրում է ճաշակելու բացառիկ կրկնակի էքսպրեսո։ Բոնուսի պատրաստման եղանակը 5000 դրամ կամ ավելի էքսպրես խաղադրույք։ Առնվազն 3 իրադարձություն։ 1-4 գործակից կստանաք մաքուր շահումի մինչև 50% չափով էքսպրես բոնուս։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։ Ավելի լուրջ քան երբևէ բարև ձեզ։ Ուզում եմ բանակի օրվա կապակցությամբ մի փոքր ձեր դրամատությունը փչացնեմ, սիրելի հետևորդներ եւ ոչ միայն։ Համացանցում տարբեր շնորհավորանքներ եմ տեսնում բանակի օրվա կապակցությամբ, հետո անգամ որոշ օգտատերեր գրում են հաղթանակած բանակ։ Դիտի զուգի հետ արկի այդ ոչ բանակի մասին ախոսքը, որը մոբը տապալեց, թե այն բանակի մասին ախոսքը, որը հադրութից այսպես ճարահատյալ ռուսական ժեխով զինված փախչում էր թշնամուց։ Կարող է բանակի մասին խոսքը, որտեղ ամեն կրազի շոֆեր դարձավ գեներալ եւ իր ֆիդայի երզգում, իհարկե առաջի, մինչեւ առաջի ATS-ի դզոցը։ Որ բանակի մասին խոսքը, որտեղ պատերազմից առաջ երեխեքը խաղաղ պայմաններում գողական ռազմորդի էին անում եւ վիկնասպան էին լինում։ Այդ որ բանակի մասին խոսքը, որի հրամանատարները մեր երեխեքին տանում օգտագործում էին որպես բանվոր իրենց դղյակները սարքելու համար։ Հերիք չի բարոյական հաղթանակներով ապրենք, սիրելի ժողովուրդ։ Մենք երբեք մեր ուժը թշնամուն չենք ուղել, մենք այն միշտ ուղղել ենք ինքներս մեզ ուտելու համար։ Ես չեմ ուզում ասեմ, որ մեր թշնամին մեզանց ավելի բարոյական է, բայց ինքը ունի փող և նպատակ։ Իսկ մենք մեր բանակը օգտագործել ենք մարտի 1-ին ցուցարարներին ջարդելու համար։ Գիտեք, ես ուզում եմ մենք հետևություններ անենք այս ամեն ինչից, սիրելի օգտատերեր։ Ես խնդրում եմ հասկանանք, որ այս երեխեքը, որոնք որ կռվել են եւ որ հերոսացել են եւ որոնք զոհվել են, այս բանակի հետ, այս բոսյակների հետ ոչ մի կապ չունեն, մի առիթավորվեք։ Իրանք էս 20 տարվա ընթացքում հավաքված այդ կեղտի հետ կապ չունեն, իրանք այն ժամանակ չէին էլ ծնվել։ Ցավոք, այս իշխանությունը չի կարող բացահայտել այն բոլոր անասունների անունը, ում պատճառով մեր երեխեքը մատաղ եղան։ Չի կարող, կամ միգուցե մասնակիցը չգիտեն։ Բայց ոչինչ երեխեք չան։ Ժամանակ կանցնի, բոլորի անունները կտանք եւ կդատենք ռազմական օրենքներին համապատասխան։ Շնորհակալ եմ տղեք ջան, ձեզ առողջություն։ Իսկ իմ օգտատերերին ցանկանում եմ բարձր դրամատրություն եւ առողջություն։ Աստված ձեզ հետ։ Վիվարոն սուրճի է սպորտի սիրահարներին հրավիրում է ճաշակելու բացառիկ կրկնակի էքսպրեսո։ Բոնուսի պատրաստման եղանակը 5000 դրամ կամ ավելի էքսպրես խաղադրույք։ Առնվազն 3 իրադարձություն։ 1-4 գործակից կստանաք մաքուր շահումի մինչև 50% չափով էքսպրես բոնուս։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։